Բարի երկոս սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Անցած շաբաթվա վերջին մեր հասարակությունը քննարկում էր հայ եւ ադրբեջանցի մտավորականների հանդիպումը Մոսկվայում։ Այդ հանդիպումը կազմակերպել էր նախագահի մշակութային համագործակցության հարցերով հատուկ ներկայացուցիչ Միխայել Շվիդկոյը, նրա միջնորդությամբ դեկտեմբերի 23-ից 24-ը հայկական կողմից ներկային եղել Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը, Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանը, Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նախագահ Հարություն Խաչատրյանը եւ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը։ Դուք հասկանում եք, որ քննադատությունը նույնպես շատ էր այս հանդիպման թեմաներով եւ այդ հանդիպման մասնակցած 3 մասնակիցներ այսօր մեր տաղավարում են, բարի կողմ պարոնայք, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Եվ այսպես մենք մի քիչ զարմացանք, որովհետեւ նախորոք ինֆորմացիա չկար, որ Մոսկվայում այսպիսի հանդիպում է կայացել, եւ տպավորություն որ դա գախնի է եղել եւ հետո գախնազերծվել է։ Այդպես էր թե ոչ։ Բնավ այդպես չէր, որովհետեւ որովիցե գախնի բան չի իրականացվել։ Ամբողջ խնդիրը նրանում է կանում, որ կազմակերպող կողմը, հրավիրող կողմը, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ ներկայացուցիչը, որը որ այդ նախաձեռնողներ, իր խնդրանքով ինֆորմացիոն ամբողջ դաշտը կանոնակարգում են իրենք եւ իր իսկ կողմից դրված պայմանով իրենք պետք է այդ ինֆորմացիոն հաղորդագրությունները ապահովեին, որովհետեւ ադրբեջանական կողմից նույնպես չկար բաց թողում ինֆորմացիայի։ Որովհետեւ գախտնի իմաստ չուներ, որովհետեւ գախտնիության մասին խոսել, որովհետեւ եթե գախտնիներ, հիմա էլ ստեղ չենք լինի, գախտնիության մասին խոսք չկա։ Խոսքը գնում է նրա մասին, որ հատուկ ներկայացուցիչը Ռուսաստանի նախագահի նախաձեռնելը դիմելա մեր կառավարությունը, որ այսպիսի մտավորականների հանդիպում կազմակերպենք առանցքում ունենալով բացարձակ զրոյական օրակարգ։ Իրանք եկել էին իրենց օրակարգով, մենք եկել ենք մեր օրակարգով։ Այսինքն նստեն խոսեն։ Այսպես ուղակի շփման մասին էր խոսքը գնում, եւ այդ շփման եզրերը գտնելու մենք ունենք մեր մոտեցումը, որը շատ հստակ էր, եւ իրենք իրենց մոտեցումով էին եկել։ Իսկ ո՞ր էր իմաստը, պարոնայք, իմաստը։ Չէ, պետք է հարցն չի, ինչու ենք մենք Մոսկվայում մեր մտավորականները հանդիպում ադրբեջանցի մտավորականներին, ինչու։ Գիտեք, եթե ես արդեն համարձակություն վերցեցի, ես խոսքը բացեցի, այնուամենայնիվ փորձեմ շատ հստակ ձևավորեմ մեր մոտեցումը, ամենայն դեպս ես վստահորեն այդ մոտեցումը ունեմ, որ մենք դատապարտված ենք մեր հարևանների ներկայությամբ ունենալու շատ ուժեղ բանակ, շատ ուժեղ տնտեսություն, ել ավելի ուժեղ մտավորականություն եւ ձևավորված ուժեղ հասարակություն, բայց այդ բոլոր ուժեղները պետք է կարողանան խոսել առաջի հերթին։ Եվ այդ խոսելու շփման եզրերը մեզ թույլ տվեցին որոշակի կարևոր հարցեր բարձրացնել, եւ հուսով եմ, որ լուծման գալ։ Մասնավորապես այդ առանցքում եղավ մենք խոսանք թեմաներից այն հարցը, որը մեզ հուզում էր։ Պարոն Բաբայան, ինչու։ Այո, որոշակի օրակարգ չկար, բայց կար որոշակի խնդիր, ինչպես անել, որ ուրեմն պակասեցնել ատելությունը, որը կա այս երկու ժողովուրդների մոտ իրար հանդեպ, եւ ինչպես անել, որ վերականգնել վստահությունը։ Իսկ զբանը պայմանավորվեցինք, որ մենք չենք քննարկում քաղաքական հարցեր, որտեղ ոչ դրա լիազորություն ունենք, ոչ էլ կարծում եմ այդ ժամանակ երկխոսությունը կարող էր տեղի ունենալ։ Եվ հարցը տեղափոխվում էր հումանիստական դաշտ, որին ներկայացնելն էինք մենք, եւ որտեղ կար շատ ավելի շատ եզրեր այդ խոսակցությունը բացելու։ Ինչու գնացինք եւ ինչու համաձայնվեցինք, կարծում եմ երկխոսություն մերժելը թուլության եւ խեղճության ցուցանիշն է։ Եթե դու մերժում ես խոսակցությունը, դու կամ փաստարկ ես, կամ թույլ ես։ Մենք յուրաքանչյուրս ամուր էինք մեր դիրքորոշումների մեջ, մեր մոտեցումների մեջ, եւ հարցը տարանք հենց այդ հումանիստական դաշտ, որտեղ մենք ունենք շատ որոշակի խնդիր, որի մասին
մի քիչ հետո կասենք, բայց սկզբից պետք էր նախապատրաստել, որ մենք քննարկելու ենք բոլոր հարցերը այս պարամետրով, հումանիստական և մեր չափանիշները լինելու են միայն ու միայն այս դաշտում. Կային բազմաթիվ նաև որոշակի առաջարկություններ, հիմնականում և մեր կողմից, որ միգուցե հետագայի համար ճիշտ կլինի ստեղծել որոշակի պրոֆեսիոնալ խմբեր, ասենք թե առողջապահության ոլորտի մարդիկ իրար հետ հանդիպեն, մշակույթի, չգիտեմ, մաս մեդիայի, գուցե մի քիչ երիտասարդացնել կազմը, որտեղ ասենք թե Ադրբեջանի կողմից երկու ներկայացուցիչներ էին, որոնք մասնակցում էին նախորդ հանդիպումներին, եւ ուզում եմ ասել, որ այդ հանդիպումը 2004-2008 թվականներին, երբ այցելում էին եւ Բաքու, եւ Երևան, եւ Շուշի, այնպես ընդ որում նույն կազմակերպիչներ, Միխայել Շվիտկոյը, որ այն ժամանակ էր կարծեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ ներկայացուցիչը, այնպես որ նորություն չկար, խնդիրը նույնն էր։ Մեր համար կարևորագույն խնդիրը այս դաշտում քննարկել բոլոր հարցերը, և երբ մենք խոսեցինք հետագա քայլերի մասին, մենք այդ ժամանակ բարձրաձայնեցինք մեր համար ամենակարևորագույն հարցը, որը ևս տեղավորվում էր այս դաշտում։ Դա մեր գերիների վերադարձն էր։ Խնդրեմ։ Գիտեք ինչ կա, իմ մոտ ավելի անձնական բաներ կան, հարցեր կան, որովհետև ինձ արգելված էր համարյա, թե ճամփորդել և մասնակցել միտեղ մի խոսակցության, որը կարող է բերել նեղվային ստրեսներ։ Ես պատերազմից հետո, որտեղ ծառայում էին իմ թոռնիկը, որը հատրուցվում էր, որին գնաց միացան նաև իմ տղան, բերեցին ինձ համար մի հատ մեծ հարսափելի Ձեր տղան և թոռնիկը մասնակցել են 44-րդ պատերազմին։ Այո, թոռնիկս մասնակցում էր 19 տարեկան հասակում, հայրը գնաց նրա հետևից։ Եվ ես հարսափելի վիճակի մեջ էի, մտածելով, թե ինչ է լինելու, ինչ է գալու, տեսնելով այդ կան զոհերը, պատերազմը ոչ մեկին հաջելի չի, ոչ մի պատերազմ, ոչ մեկին հաջելի չի սպասել իր թոռնիկի կամ տղայի լուրին։ Եվ ես ստացա ուղեղի կատված բավականին ծանր, և ինձ արգելված էր իմ բրիժներ կողմից ճամփորդել և գնալ միտեղ խոսել, որտեղ կարող է և լարվածություն ստեղծվեր, որտեղ կարող էր և վիճաբանություն ստեղծվեր, բայց ես կարծես շատ ուրախանալ, որ թորնիկս և տղաս վերադարձան, իմ հիվանդ ժամանակ արդեն վերադարձան, ես կարծում եմ, որ կարծես թե մեղավոր զգացի ինձ բոլոր այն երեխաների համար, որոնք չեն վերադարձել, որոնք կամ բանդում են, որոնք կամ գերի են, որոնք կորել են անհայտ, և ես ուզում էի անպայման այդ հարցի շուրջը խոսել, որտեղ շատերը սպասում են այսօր իրանց երեխաներին, շատերը սպասում են այսօր իրանց զավակներին, և մարդիկ, որոնք լռում են դրա մասին, մարդիկ, որոնք կարծես թե մոռացել են, ինձ համար ես քաղաքականությունից ինձնից հեռու է հիմա շատ, ես ինձ դուրս եմ հանել քաղաքականությունից, բայց սա իմ հիմնական նեղվածության և զբաղմունքի և մտահոգությունների հարցն է, և ես ուզեցի անպայման մասնակցել, ինձ թվաց, որ ինձ հետևից կգան բավականի մարդիկ, և այդ հարցը նորից, որտեղ չեմ հասկանում, ես երևի շատ վատ քաղաքագետ եմ, բայց չեմ հասկանում դասալիք համարել երեխաներին 18-19 տարեկան, թշնամի համարել, լրտես համարել, և կարծես թե մոռացել են դարձնով միայն գործիք տարբեր կողմերից գերիների հարցը։ Եվ ես ուզեցի անպայման խոսեմ, Շիվտկոյին ճանաչելով, որը չէ կարծում, որ այդքան իմ աչքիս կմնի, երևի իրավունք չեմ այդպես խոսքեր ասել, բայց ես բավականին հարգալից վերաբերմունք ունեի Շիվտկոյի հանդեպ, և կարծում եմ, որ նա օգուտ կբերի և կուզենք մենք այդ հարցը լուծել։ Ես գնացել եմ միայն հարցի համար, որտեղ շատ մեծ քաղաքագետ չեմ և շատ լավ խոսացող չեմ, բայց ունեմ իմ կարծիքը և իմ պրինցիպները, որոնք շատ կարևոր են ինձ համար։ Ադրբեջանի կողմից եկել են, ճիշտ եմ ասում, Բաքվի երաժշտական ակադեմիայի ռեկտոր Ֆահրատ Բադալբեյլին, լեզուների համալսարանի ռեկտոր Քյամալ Աբդուլլան, կինոռեժիսոր Այազ Սալայևը և ճարտարապետության և շինարարության համալսարանի ռեկտոր Գյուլչոխրյա Մամեդովան։ Կայացավ երկխոսությունը, պարոն Այիկ, ո՞նց եք կարծում։ Կարծում եմ, որ այո, խոսեցինք,
ես չեմ տեսնում այդ որովիցը լարված քննարկման առարկա, որտեվ իրականում քննարկումը, որը եկար եւ ներկայացի ներկայությամբ էր, չուներ որովիցը քաղաքական, որովիցը դուք ո՞նց եք անում, որ չի սեղանի շուրջ, ուստի մենք սեղանի շուրջ խոսել ենք, բայց խնդիրն անում էր կայանում, որ ի սկզբանե դրված էին կարմիր դրոշակներ, այսինքն այն ինչ որ առանց քննարկելու ուղակի երկու կողմն էլ չմոտեցան այդ հարցերին, հաշվի առնելով, որ մենք ունենք մեր արջև դրված հումանիստական ծրագիր եւ մենք կարողացանք ձևավորել մեր մոտեցումը, որ այդ հումանիստական ծրագրերը, հումանիտար ծրագրերը պատրաստ ենք քննարկելու, բայց միայն այն պահից սկսած, երբ որ մենք ունենանք բավարարվածություն այս հարցի վերաբերյալ, գերիների հարցի վերաբերյալ, իրանց առողջական խնդիրների վերաբերյալ, իդեպ հատուկ նշեցինք, որ այս հարցը պետք է չդառնա քաղաքական քաղաքարտ եւ քաղաքական հանդիպումների ընթացքում ամեն անգամ այս հարցը մեջ բերվի։ Սա հումանիստական հարց է եւ հենց մտավորականությունը պետք է արձագանքի այս հարցին։ Եվ մենք առաջարկեցինք այս հարցի վերաբերյալ կենտրոնանալ, այս հարցը վերել օրակարգ եւ այս հարցի վերաբերյալ փորձենք մեր մոտեցումները դրսեւորենք։ Առանձնահատուկ տղաների առողջական վիճակի վերաբերյալ, որտեղ եւս ունեցանք մենք մեր կողմից որոշակի նախաձեռնողականություն եւ առաջարկություն, իդեպ կարծում եմ, որ իրենց մոտեցումը այս հարցերին առհասարակ, որ իրենք մի պահ կարողացան ձևավորել, կապված, որ պատերազմը արդեն ավարտված է, մենք շատ հստակ ենք մեր մոտեցման մեջ, որ մենք բացարձակ չենք ուզում այս հարցը քաղաքական դաշտում տեսնել, բայց նման կոնֆլիկտները չեն ավարտվում պատերազմական հաղթանակներով, հաշվի առնելով, որ մենք էլ ենք ունեցել հաղթանակ եւ 30 տարի համարում ենք, որ այս պատերազմական հաղթանակով ավարտված է կոնֆլիկտը։ Նման կոնֆլիկտները ավարտվում են, երբ որ արդար լուծումներ կան, երբ որ կա փաստացի անվտանգություն, երբ որ կա ատելության նվազեցում, սրա շուրջ է մեր քննարկումը, որ ատելությունը չի թույլ տալիս, որ որևիցե տեսակի շփումներ զարգանան, բայց ատելությունը չի կարող վերանալ, եթե կան տղաներ, որոնք գտնվում են 1 տարի անց դեռևս բանտերում։ Եվ սա առանցքային մեր համար կարմիր գիծ է։ Այսինքն մեր կարմիր թելը եղել է այո, հանեք քաղաքական դաշտից տղաների հարցը եւ բերեք հումանիստական դաշտ, թույլ տվեք այս տղաների առողջական վիճակի վերաբերյալ տեղեկանալ եւ վերադարձեք տղաներին։ Իդեպ շատ հստակ հնչեց, որ բոլորը կվերադառնան, միանանք ստացեք։ Մենք անգամ չհասցեցինք այդ հարցին առադառնալ երբ եւ ինչ վիճակում։ Մեզ համար սա էլ է շատ կարևոր եւ առհասարակ սա այս հարցը առանց լուծելու որովիցե հերանկարային քննարկում, որովիցե շարունակություն, որովիցե տեսակի ֆորմատ մեզ համար անթույլատրելի է։ Մենք շատ հստակ վերցեցինք այս գիծը, որ հարցի լուծում հետո կարող եք արդեն այլ հումանիտար հարցերի վերաբերյալ մեզ հետ քննարկել մյուս անգամ։ Պարոն Բաբայան, Պաստորին բան չունեմ ավելացնելու, պարոն Մուրադյանի ասացինք, ասեմ միայն, որ մենք արդյունագրեցինք, որ այս հանդիպումը պետք է ունենա արդյունք, շոշափել է արդյունք, ոչ թե գեղեցիկ հայտարարություններ խաղության կարևորության մասին, ատելությունը նվազացնելու, շարունակական հանդիպումներ կազմակերպելու, այլ արդյունք, եւ այդ արդյունքը պարտադիր պետք է լինի մեր երեխաների վերադարձը, որպեսզի սկսեն աշխատել մնացած մեխանիզմները։ Հակառակ դեպքում, եթե հանդիպումը չունեցավ զուտ գործնական արդյունք, մնացած հանդիպումները իմաստած զրկվում են, քանի որ դառնում են հանդիպում հանուն հանդիպումների եւ կարող այդ ժամանակ պարզապես կրկնեն այն նախորդ հանդիպումների, հա, ճակատագիրը, որոնք իրականում իսկ արդյունք ասելով դուք ի՞նչ եք ակնկալում։ Արդյունք ասելով մենք ակնկալում ենք միայն մի բան՝ մեր երեխաների վերադարձ գերությունից։ Ես դա հասկանում եմ, բայց ինչպես պետք է 3 մտավորական, 4 մտավորականը 4-ի հետ հանդիպի եւ դա փորձելու քաղաքական որոշման։ Փորձեմ ասել, չէ, մենք համարում ենք, որ սա հումանիստական որոշում է։ Դուք շատ բան կարող եք համարել։ Իանքել մեր այդ համաձայն վեցին։ Որոշում ընդունողները այդպես չեն համարում։ Այո, ուրեմն հենց դրա համար էլ մենք խոսում ենք ադրբեջանցի մտավորականների հետ, եթե դες այստեղ ուարկել են, ուրեմն ձեզ վստահում են, ձեր ասած խոսքը հաշվի են, լսում են։ Եվ մենք ոչ թե ձեզ ենք ասում վերադարձրեք մեր երեխաներին, մենք հասկանում ենք, որ դուք դրա լիազորությունները չունեք, բայց դուք
կարող եք բարձրացնել այդ հարցը ձեր իշխանությունների առջև, եթե ուզում եք, որ շարունակվեն նման դեպի շփումները եւ դուք ազնիվ եք այս ձեր ցանկության մեջ։ Եթե դուք ունեք որոշակի հարցեր եւ իրենք ասացին այդ ականապատված դաշտերը, մենք էլ կարող ենք բարձրացնել մեր իշխանությունների առջև, չնայած մենք համարում ենք, որ դրանք այդքան էլ համատեղելի չեն, որովհետեւ քարտեզների հարցը ավելի շատ տեխնիկական է, որակական, ժամանակին արված ինչքանով է համապատասխան, ինչքանով ոչ, իսկ գերիների հարցը մարդասիրական է, ես էլի մեր տեսակետներից եմ խոսում։ Մենք պարտավորություն ենք վերցնում բարձրաձայնել ձեր հումանիստական, ձեր տեսակետից ամենակարևոր խնդիրը, դուք պարտավորություն եք վերցնում բարձրաձայնել մեր տեսակետից ամենակարևոր խնդիրը։ Նրանք վերցրեցին այդպիսի պարտականություն։ Իրանք վերցրեցին այդ պարտականությունը եւ իրենք դա արդեն արել են։ Արել են։ Այո, այդ երաշտական ակադեմիայի ռեկտորը իր տված հարցազրույցում ներեկագինազում գրեց, որ Հայաստանի պատվիրակությունը բարձրացրեց գերիների հարցը եւ մենք իրենց խոստացանք, որ գերիները կվերադառնան։ Մեր այդ խոստակցության այդ մասը նա ամբողջովին տվեց։ Ուրիշ պարոն Մուրադյանն էլ դա նշեց իր խոսքում, կներեք, որ ընդհատում եմ, մտավորականները խոստացան, որ գերիները կվերադառնան։ Չէ, որ կհայտնեն, որ կհայտնեն։ Չէ, ասին կվերադառնան։ Ժամկետները չեն նշվում։ Նրանք ասացին, որ իհարկե նրանք բոլորը կվերադառնան եւ ճշմարտությունը ասելով նա իր հետագից արդեն լրատվական միջոցների հետ հանդիպման ժամանակ ասաց նույն ինչ որ ասել է հանդիպման ընթացքում, ասաց որ այո, մենք ասել ենք, որ բոլորը կվերադառնան։ Մենք ուղղակի ֆիքսեցինք, որ սա քաղաքական դաշտից հանեք, մեր հանդիպումը դες այդ քաղաքական չէ, հանեք քաղաքական դաշտից, այս շահարկման դաշտ առարկա չի կարող լինել մի տարի անց տղաների ներկայությունը ձեզ մոտ, դուք եք դա հասկանում եւ բերեք հումանիստական դաշտ այս հարցը եւ մենք դες այդ հանդիպել ենք ներկայացի ՌԴ նախագահի ներկայացի միջնորդությամբ եւ այս հարցը բոլորիս պատասխանատվությամբ է արդեն առավելևս նաեւ կազմակերպիչների, որ պետք է այդ հարցի լուծում լինի, որ նման հանդիպումները ունենան հեռանկար եւ շարունակություն։ Առանց նման մոտեցման ես կարծում եմ, որ այդ հանդիպումների առարկայական կամ նշանակությունը կարող է նվազի, պետք է անպայման հակառակ կողմը դա հասկանա եւ հումանիտար հանդիպումներ կազմակերպելու առանցքում պետք է լինի առաջնահերթ լուծած հարցերը։ Ես կարծում եմ, որ այստեղ մի շատ կարևոր բան պետք է նգծել։ Մենք մեր վրա բացարձակապես չենք վերցրել որևէ պետական մարմնի ֆունկցիաներ։ Եթե մենք բարձրաձայնում ենք այդ հարցը, դա չի նշանակում, որ մնացած ատյաններում, հա, եւ միջազգային, եւ միջպետական հարաբերություններում այն չպետք է շոշափվի եւ համարվի առաջնահերթ։ Եվ դրա համար ուզում եմ դգծել, ասել այն, ինչ ասաց պարոն Մուրադյանը եւ պարոն Խաչատրյանը, նա ուզում եմ ասել, որ ես հպարտ եմ այս խմբի անդամ լինելով։ Ես հպարտ եմ, որ ունեմ ժամանակ, որ իրենց ժամանակակիցն եմ, որտեվ այնքան դիշտ, այնքան բարձր մակարդակով վարվեց ամբողջ խոսակցությունը, այդքան կորեկտության բոլոր սահմանները պահպանելով, բայց այդքան ամուր լինելով սեփական դիշտ դիրքորոշման մեջ, որտեվ մեր դիրքերը շատ ամուր էին, քանի որ նրանք հումանիստական էին և հնարավոր չէր չհամաձայնվել։ Խնդիրը հետևյալն է։ Ձեզ ենք դիմում, ձեզ, ոչ թե միջնորդին։ Բարձրաձայնեք այդ հարցը, արեք, և եթե մենք արձանագրենք մոտակա ժամանակներում արդյունքը, մենք կխոսենք հետագա քայլերի մասին։ Եթե ոչ, ապա մենք պետք է պարզապես արձանագրենք, որ հումանիստական այս ակցիան, այս հանդիպումը իր սպասելի արդյունքները չտվեց։ Ես չեմ ուզում այստեղ ոչ լավատես Երևալ, ոչ հորատես, դա չի կարևորը։ Մենք արել ենք այն, ինչ կարող էինք անել, եթե դա գոնե մեկ լումայով, գոնե մեկ օրով կամ մեկ ժամով մոտիկացնի այս պահը, վերադարձի, ես կհամարեմ, որ ես ամենաերջանիկ մարդկանցից մեկն եմ։ Ձեր տպավորությամբ ադրբեջանցիները ինչից ելնելով են ասել, որ կվերադառնան։ Դա այդպես պահի ոգևորությունն էր, հումանիզմով էին լցվել, թե կար հստակ քաղաքական իրավիճակ, որտեղ գիտենք, այնտեղից
կառավարությունն է ընտրում, իսկ Ադրբեջանի կառավարման համակարգը այնպիսին է, ինչպիսին մենք բոլորս գիտենք։ Պարոն Խաչատրյան, գիտեք ինչ կա, ինձ թվում է բարեհոգության մթնոլորտ էին ուզում ստեղծել եւ ասածը շատ հետաքրքիր ու լավ էր մեզ համար, մենք ուրախացանք, բայց իմ կարծիքով ամբողջ հարցը ուղղորդում էր միջնորդը, որը կարծես թե ինքը շատ ուզում էր հեռու մնալ ամեն ինչից, ասելով որ ես ձեզ հրավիրել եմ որպես մտերիմներ, որպես իր այդ դեմարդեն շփվեք։ Այո, ես քեզ կարծում եմ, որ ինքը հասկացավ, որ այնքան ամուր է մեր կարծիքը, մեր վերաբերմունքը, մեր սպասելիքը, որ ինքը սկսեց պատասխանատվություն զգալ այդ ամեն ինչի համար եւ ասեց, որ ես անպայման կհայտնեմ մեր ամենամեծ ղեկավարին։ Այսինքն, քանի որ ինքը Պուտինի ներկայացուցիչն է, Պուտինին 27-ին կամ 28-ին պետք է հանդիպեմ եւ կասեմ ձեր այս ամուր կարծիքը, ձեր կարծիքը, որ առանց վերադարձի առաջ գնալ է անհնարին։ Հնարավոր չի հանդիպել, այո, իմաստեր չունի, եթե այսպեսի հանդիպները լինելու են այն նախորդ տարիների հանդիպներին ման լոլո պետք է լինի, նեյնին պետք է լինի, տունտուն խաղալ պետք է լինի, թատերական ներկայացում պետք է լինի, հեչ պես չի մեզ։ Իսկ դուք զրուցեցիք նաև, այ այսօր շատ երկու կողմից էլ ասում, որ ճշտամություն, ատելություն հասկացանք, բայց ոչ իրենք են ստեղից կորելու, ոչ մենք։ Այ տեսնում եք ինչ-որ համատեղ ապագա մեզ տարածաշրջանում, թե ոչ։ Դե գիտեք, այդ հարցից են սկսեցինք խոսել, որ մեր աշխարհագրական իրավիճակը եւ պատմական ապացուցումն է, որ մենք շփվելու ուղակի պարտավոր ենք եւ անխուսափելի է, բայց սա օրակարգից չի հանում եւ բացարձակ չի նշանակում, որ մենք չպետք է ունենանք տարածաշրջանի ուժեղ բանակը, ուժեղ տնտեսությունը, որ մենք լինենք մեր անկախության մեջ պաշտպանված, որովիցե մեկը չի խոսում ընկերության եւ սիրո զգացողությունների մասին։ Ոսկը գնում էր ավելի շատ նրա վերաբերյալ, որ այս տարածաշրջանում ապրելու համար յուրաքանչյուրը պետք է ունենա իր անվտանգության երաշխիքները։ Մեր տեսակետից սա ոչ միայն ուժեղ բանակն, ուժեղ տնտեսություններ, նաև ուժեղ մտավորականություններ, որը իր խոսքի իրավունքը ունի եւ ասած։ Ինչ են ակնկալում ադրբեջանցիները մեզնից, այս պարագայում ձեզնից։ Բացահայտ իհարկե չէր ասվում, բայց նաև հետագա հարցազրույցներով, որ կարդացինք, հասկացանք, որ իրենք ակնկալում էին, որ պատերազմը ավարտվել է եւ դրանով լուծված են բոլոր հարցերը, եւ կարծում եմ պարոն Մուրադյանը նոր ճիշտ պատասխանեց, որտեղ այնտեղ էլ նա հնչեցրեց այդ միտքը, որ հաղթանակ կամ պարտությունը կամ ավարտը ռազմական գործողությունների չի նշանակում, որ պատերազմը ավարտվել է։ Պատերազմը ավարտվում է այն ժամանակ, երբ որ ատելությունը վերանում է, երբ որ գալիս են արդար լուծումներ համատեղ, եւ այդ տեսակետից մենք չենք ուզում էլի տեղափոխել դաշտը, հարցը քաղաքական դաշտ, արդյունքում ենք, որ դա արդեն ապագայի խոսակցություն է եւ ուրիշ թեմաներով։ Փորձեմ ասել, ինչու մենք չկանգնեցինք բազմաթիվ թեմաների վրա, որտեղ չնայած թվում է, որ դրա կարևորությունը կա, խոսեցինք մի քիչ իհարկե եւ մեր մշակութային, ուրեմն օջախների մասին, պահպանության, բայց կա մի շատ կարևոր հարց։ Եթե քո համար առաջնային մարդու կյանքն է, ուրեմն նա պետք է մնա առաջնային որպես ներկայացված։ Դու չպետք է ասես, որ ես ունեմ մի քանի հարցեր, բայց նրանք հավասար են, բայց առաջնայինը մարդու կյանքը չէ։ Ես կարծում եմ, ուզում եմ համաձայնվել պարոն Մուրադյանի հետ, մենք պետք է որոշենք մենք ինքներս։ Մենք ուզում ենք պետություն ունենալ։ Մենք ուզում ենք այստեղ ապրել։ Մենք ուզում ենք մեր հայ լինելը չսահմանափակել 50 կամ 100 տարով տարբեր գաղութներում, թե այստեղ կառուցենք ամուր պետություն։ Եթե ուզում ենք, մենք պետք է հասկանանք, որ մենք բոլորս ոչ միայն իշխանություն եւ ընդդիմություն, այլ յուրաքանչյուր քաղաքացին իր մեջ այդ պետության կարևորագույն հասկացողությունը պետք է կրի։ Մեր ժամանակը սպառվում է, ես միտեղ կարդացի, որ ինչ-որ պայմանավորություն է քննարկվում, որ դուք արդեն գնաք
Բաքու, իրանք գան Երևան, կա այսպիսի հեռանկարային ինչ-որ մի բան։ Երևան գալու չունեն։ Գերիներին հանդիպեք։ Իրանք խոսքը եղել է միջնորդի հետ եւ մասնակիցների հետ կապված, որ առողջական վիճակը տղաների տեսնենք եւ պատրաստակամություն են հայտնել, հայտնի ռուս բժիշկներ եւս մասնակցելու անվանի աշխարհահռչակ մարտիկ մասնակցելու եւ կարծում եմ միջնորդը այդ ամենը ասելու։ Այսինքն դուք գնաք Բաքու եւ այնտեղ ուղեք գերիների առողջական վիճակը։ Այո։ Այո, դա միանշանակ գտնում եմ, որ անհրաժեշտություն է։ Դա առաջարկ է եղել, թե դուք եք առաջարկել։ Մենք առաջարկել ենք դա եւ միջնորդին եւ մեր քննարկումների ընթացքում ենք ասել եւ ես կարծում եմ, որ սա առաջի քայլը պետք է լինի, որը որ նշանակի, որ մենք ընկալված ենք, լսված ենք։ Ինչպես արձագանքեց ադրբեջանական կողմը։ Կարծում եմ, որ ընդհանուր կոնտեքստում էր իր արձագանքը, բայց միջնորդը համենայն դեպս հատուկ ներկայացուցիչը բարձր բավականին լիազորությունները ոչտված, կարծում եմ, որ պետք է այդ հարցին ավելի հետամուտ լինի, համենայն դեպս հասկանալով նրա ցանկությունը այս ուղղությունը զարգացնել, այս ուղղության զարգացման բանալիները այս պահից իր ձեռքում է այդ առաջարկով։ Առաջինը դա պետք է լինի, երկրորդ տղաների վերադարձը, նոր դրանից հետո որևիցե տեսակի քննարկում, շփում, զարգացում կամ միանգամից վերադարձը։ Այսինքն մենք ասել ենք տղաները կվերադառնան, կշարունակենք հումանիզմը զարգացնել, չէ՞։ Մենք պետք է առարկայական հաստատում, որ այս հանդիպումները իսկապես ունենալու են երևացող արդյունք։ Արդյունքը դա է։ Շնորհակալություն, պարոնակ, սելյուստայտողներ, ես ասեմ, որ մենք խոսում էինք վերջերս Մոսկվայում տեղի ունեցած ադրբեջանցի եւ հայ մտավորականների հանդիպման մասին, մենք կհանդիպենք տեսություն։